12 կոտրակ 38 ընտրատեղամասում հայ հեղափոխական դաշնակցության վստահված անձը ամեն կերպ փորձում էր տեսնել, թե ընտրողները որ համարի տակ են հաշվարված։ Եթե մատյան այս ձևա կարված, հա, բայց չեն կարա ճղենք, աստված չանի, այս մատյանը մենք վնասել ենք։ Եթե վստահված անձ Սուրեն Ավետիսյանը իր մոտ արձանագրում էր ընտրությանը մասնակցողների անունները, նրա խոսքերով կարելի է այնպես բացել ընտրացուցակների մատյանը, որպեսզի վստահված անձ ինքն տեսնեն, թե ովքեր են քվեարկում։ 12 կոտորակ 38 ընտրատեղամասի 1815 ընտրողներից արդեն քվեարկել էին 40-ը։ Հանձնաժողովի նախագահ Էդուարդ Միրաբյանն էլ նշեց, որ ընտրատեղամասի դռները ճիշտ ժամանակին են բացվել և ամեն ինչ նորմալ է ընթանում։ Դա հաստատեցին նաև ընտրության ընթացքին հետևող մյուս կուսակցությունների վստահված անձինք։ Ես նկատում եմ, նույնիսկ սովորաբար այս ժամերին Ընտրատեղամասում վստահված անձ չուներ միայն առաքելություն կուսակցությունը։ Հանձնաժողովի նախագահը հույս ունի, որ խախտումներ չեն արձանագրվի ողջ օրվա ընթացքում, այստեղ հոգացել են նաև, որպեսզի կնիքը հանձնագրից շուտ չանհետանա։ 7 րոպե նախատեսված, մենք կես ժամ թափահարել ենք, հետո իրաստված պիպետկայով նորից ներքևից վերցրել ենք, լցրել ենք այդ ամեն ինչ, այսինքն ըստ տեխնոլոգիայի։ Իսկ ինչ ակնկալիքով են քվեարկում մեր քաղաքացիները։ Որ ավելի լավ վիճակը լինի։ Ինչ ասենք։ Ես անձ մարդու օգտին եմ քվեարկել, որ իմ կարծիքով ամեն ինչ նորմալ կլինի։ Սուսաննա Պողոսյան, IPF.